ընդհանրապես 2 օր առաջ նույնպես աշխարհի վերջի մասին խոսեցին, մայիսի 21-ին առավոտյան ժամը 6-ին, իբր որ աշխարհը վերջ չան գուցե ձեզ ինձ մասը չեն իմացել, դրա համար շատ հանգիստ քնել եք, իսկ ովքեր գիտեն, երեք սպասում էին այն պահին, տեսանք որ ոչ մի բան տեղի չունեցավ. Ոչ ոք չի կարող այդպես վերցնել ու կանխագուշակել ճշգրիտ աշխարհի վերջը. Եթե ուզում եք կոնկրետ ասեմ, թե մեր օրինակ արեգակը կամ երկրագունդը ինչքան կապրեն, արեգակը հաշվարկած է, որ 5 միլիարդ տարի դեռևս շարունակելու այսպես ճառագայթը, ինչպես հիմա։ Բազում անգամ Հիսուս նաև առաքյալները զգուշացնում է. Զգուշ մնացեք, ձեզ գալու են խաբելու, միգուցե ձեզ խաբեն, սուտ մարգարեներ են գալու, այսինքն այդ կանխագուշակումները եղել են։ Օրինակ մեր եկեղեցին հիմնականում հայդության գիրքը ժամերգությունների ժամանակ, բոլոր բան, համարյա մենք չենք կիրառում, կիրառում են միայն պատարագի ժամանակ, որովհետև դա խորհուրդ է։ Իսկ նրանք կարողացել են իրենց թույլ տալ այդ խորհուրդը բացել ու մարդկանց, եթե գաք մեզ մոտ կփրկվեք, այդ տեսեք արդեն եկել է։ Եթե գաք, մենք այսենց եք ասում, ոնց որ առաքելական եկեղեցին ասում, ընդհանրական եկել, նրանք շեղված են, նրանք հեթանոսներ են, մենք ենք ճշմարիտը, եկեք և կփրկվեք, որովհետև աշխարհի վերջը մոտեցել։ Այսինքն սարսափը տարածելով կարող են մարդկանց շեղել և տանել դեպի մոլորության։ Նոստրադամուսը ունի կանխագուշակում, Վանգան ունի, Աստվածաշունչը, ես կասեի, սխալ մեկնաբանության պատճառով նույնպես աշխարհի վերջ են վերագրում մեր արգարժանակ վերականը կասի, ես իսկական գիտեմ, նույնիսկ այնտեղ աշխարհի վերջի մասին չի խոսում, այլ դարի վերջի մասին, որը մենք սխալ այսպես վերապոխվելով բերվում է հասցվում է աշխարհի վերջին։ Այնուամենայնիվ 12 թվական դեկտեմբերի 21-ի հետ հիմնական կապում են մայաների օրացույցի հերթական պարբերաշրջանի ավարտը, նույնիսկ ոչ ամբողջ օրացույցի, այլ կոնկրետ մի ցիկլի ավարտը, և դա հիմք է հանդիսացել չարաշահումների։ Ինչ ասում Ավետարան, Աստվածաշունչը, Աստված ինչ է խոսում դրա մասին, որ պետք է լինի, գրված է, որ պետք է լինի, բայց ժամանակների մասին, երբ մոտեցան աշակերտները, ասացին, Տեր, երբ է լինելու այդ օրը, Քրիստոս պատասխանեց դրա մասին, ոչ հրեշտակները գիտեն, և ոչ էլ որդին, միայն Հայրը, այսինքն ինքը փակեց այդ խնդիրը։ Տիեզերական աղետները շատ հազվագյուտ են, ընդհանրապես ասած, որովհետև տիեզերական մարմինները այս շատ հեռու են գտնվում, տարածությունները շատ մեծ են և բախումները շատ հազվագյուտ են, հատկապես փոքր մարմինների։ Օրինակ արեգակը ինքը երկրից բավական մեծ է և նրա վրա այլ կիսավորների, աստղակերպերի և այլ փոքր մարմինների անկումը կամ բախումը ավելի հավանական է։ Երկրի այդ բախում հաշվարկած է, որ կարող է տեղի ունենալ մի քանի միլիոն տարի մեկ անգամ, եթե այսպես գիտականորեն, վիճակագրորեն գնահատենք, բայց խոսքը խոշոր բախման մասին է, փոքր բախումներ անընդհատ տեղի են ունենում, օրինակ են փոքրիկ երկնաքարերը, որ ընկնում են երկրի վրա կամ թեկուզ մտնում են մթնոլորտ և այրվում են և մենք տեսնում ենք ասուպների տեսքով, դրանք նույնպես փոքր բախումներ են, պարզապես մթնոլորտը պահպանող շերտ է հանդիսանում և պաշտպանում է մեզ։ Գործանում չկա, այստեղ պատասխանը տալի Հովհաննես Առաքյալը, ինչ է ասում Հովհաննես Առաքյալը, ասում է դուք ապրեք տիրոջ պատվիրաններով, այսինքն այդ օծումը, որ ունեք դուք ձեր մեջ, որպեսզի երբ որ Տերը կգա, դուք նրանից չհամաչեք, այսինքն տեսեք ինչ վստահություն է տալիս, որպեսզի վստահ լինեք, որ իր սիրելիների համար գալու է արքայության դռները բացելու։ Իհարկե բացում են նոր երկինք, նոր երկինք և վերանելի կյանք է բացվելու ընտրյալների համար, ովքեր բարեք են գործել բարին, իսկ ովքեր չար են գործել չարիքը։ Հիմա տեսեք, խոսքը ստրա մասին է, ինչ են ասում աղանդավորները, ենթադրենք, նախ գալիս են մասին չեն խոսում, նրանք գալուստը թարգմանել են ներկայություն, և արդեն 19-րդ դարի վերջից բազում անգամ եղել է կանխագուշակումներ, որ արդեն հազրամյակը սկսվել է, արդեն ներկայությունը կա, Քրիստոսի երկրորդ գալուստն եղել է, արդեն ներկայությունը կա, և 1914 թվականի հիմնականում նրանք հիմնում են, որ արդեն հազրամյակը սկսվել է, և այդ չար գործերը մարդկանց հազրամյակով պետք է ներվի, և նոր հնարավորություն է բացում հազրամյակը, ինչ որ անեցիր, արդեն ըստ դրան էլ պետք է դատվեն մարդկանց, այսինքն աղանդի շեղումը ինչ է տալիս մարդկանց, ինչքան դու չարի գործես, մեկ է գալու է հազարամյակը, այդ չարգն է լրիվ ջնջվելու են, նոր հնարություն է, այսքան տիրոջ այդ քաղչարար արյունը, որ թափես մեզ համար, կարծես թե մի կողմ է դրվում, սա է սուտ մարգարեությունը, սա է ները, սա են նշանները, սա են, որ պետք է գան մոլորեսնեն։